Զուրևյանի դուք չեք կարծում, որ միավորման դեպքում ավելի շատ ընդրազանգված կկորեր, որովհետև ինչպես եք պատկերացնում, Ռոբերտ Քոչարյանի սատարողները պետք է քվեարկեն, ենթադրենք Լևոն Տեր-Պետրոսյանի օգտին կամ Գիտեք, այդ տրամաբանությունը քաղաքական այդքան պարզունակ չի գործում։ Կա սիներգիայի էֆեկտը, կա միավորման էֆեկտը, միասնականության էֆեկտը, որը բերում է այդ գործընթացի մեջ ոչ թե միավորվողների աջակիցներին միայն, նրանց թվաբանական գումարը չի լինում։ Դա բազմապատկում է միասնականության էֆեկտը ստեղծում, և դրա մեջ մտնում են շատ-շատ մարդիկ, որոնք ոչ մի առնչություն չունեն այդ ուժերի հետ։ Եվ դա հենց ամենալավ էֆեկտը կլիներ, եթե այդ գործընթացը առաջ գնալ, որովհետև այդ համախմբումը այլևս չէր պատկանի ոչ Ռոբերտ Քոչարյանին, ոչ Սերժ Սարգսյանին, ոչ էլ եթե ուզում եք Լևոն Տեր-Պետրոսյանին, այդ համախմբումը կլիներ համազորթական համախմբում, և դրա արդյունքում, ասում եմ, 4-ը ղեկավար այլևս չէին ունենա դերակատարություն հայոց քաղաքականության մեջ, եթե չհաշվեն խորհրդատվական և այլ դերակատարությունները։ Սա է կարևոր։ Սա է կարևոր, ամբողջ առաջարկի իմաստը դա է, բայց ասում ենք ձեզ, չնայած դա գործող պլան էր, չգործելու դեպքում, դա նաև ունի դրական էֆեկտ, որտեղ արդեն պարզ է լինում, թե ով է իրականում ինչ նպատակներ հետապնդում, ով է ուզում օրինակի համար իսկապես ազատվել Նիկոլ Փաշինյանից, և ավելի վեր չի դնում սեփական իշխանական ամբիցիաները։ Այս բաները պարզվում են, այդ լավ պլանները այդպեսի հատկություն ունեն, որ Եթե ստացվում է, եթե հաջողում են, դրանք բերում են շատ մեծ առաջխաղացմանը, եթե չի հաջողվում, մեկ այլ դրական էֆեկտ են ունենում, լավ պլանի գլխավոր հատկանիշները դրանք են։ Պարոն Զուրևյան, դուք նաև խոսեցիք Նիկոլ Փաշինյանի ոչ կոմպետենտ լինելու մասին, նախկինում երբ Նիկոլ Փաշինյանի հետ էր համագործակցում էիք Հայազգային կոնգրես կուսակցության շրջանակներում, դուք նման վտանգներ չեք տեսնում, դուք չեք տեսնում, որ մարդը հետակայում կարող է վտանգավոր լինել իշխանության հասնելու դեպքում։ Գիտեք ինչ, հիմա եթե կոմպետենտության մասին խոսում ենք, ես կարող եմ ասել, մի հարցում, ժողովրդին ոգևորելու հարցում, ժողովրդի ոգեշնչում առաջացնելու հարցում, նա շատ լավ էլ կոմպետենտ էր, բայց մենք երբեք չենք կանխատեսել, նախատեսել իր համար պետական կառավարման լուրջ որևէ դեր, երբեք։ Նման բան չի եղել, որովհետև մենք շատ լավ հասկացել ենք, որ դա իրականում, որ նա իրականում պետական կառավարիչ չի։ Գիտեք, այս օրինակն էլ եմ ես շատ հաճախ բերում, չգիտեմ, եթե չեմ ձանձրացրել ձեզ, ասեմ, որ պատկերացրեք մի մեծ զորավարի, ինչպես օրինակ Հուլիոս Կեսարն է, ինչ կարող է անել մեծ զորավարը, մեծ զորավարը ճակատամարտից առաջ կարող է շարել զորքը և այնպիսի մի ելույթ ունենալ, որը ոգևորում է բոլորին, և նրանք շատ դուխով, ինչպես ընդունված է ասել, գնում են ճակատամարտի։ Բայց պատկերացրեք հիմա մի ղեկավարի, մի զորավարի, որը այդ մի բանը կարողանում է անել, այսինքն ժողովրդի կամքը, ոգեշնչումը կարողանում է բարձրացնել, բայց չի տիրապետում ռազմարվեստի տարրական այբու բենին, այո, այսինքն չի գիտի որտեղ է պետք շարել լեգիոնները, չի գիտի որտեղ է պետք կառուցել պաշտպանական, ասենք այդ պատերը, փոսերը, կամ չի գիտեմ ինչ-որ սարքավորումներ, կամ պաշարման մեքենաները ինչպես է պետք անել դեպի բերդ, որտեղ է պետք շարել, եվ այն չի գիտի, այդ բաները չի գիտի, և ստացվում է դեպքում այն ինչ-որ ստացվեց այս պատերազմի ժամանակ, այսինքն ոգևորում ես, ժողովրդին հանում ես, տանում ես միակողմանի սպանդին, որովհետև միանշանակ հասկանալի էր, ի սկզբանե, որ նետ ու աղեղով չի կարելի բաների դեմ, ավտոմատների դեմ կռիվ անել, կամ արտիլերիայի դեմ, կամ չգիտեմ ինքնաթիռների դեմ, ավիացիայի դեմ, չի լինում այդպեսի բան, մի անգամ փորձել են զուլուսները անգլիացիների դեմ, շատ հզոր բանակ էր, շատ, բազմաթիվ անգամ ավելի մեծ, քան անգլիացիք, և ինչ, շատ դուխով, բայց ջարդվեց ինչ է, որովհետև նետ ու աղեղներով հնարավոր չի կռվել կանոնավոր, ուժեղ, մի քանի գլուխ վեր գտնվող և ապագայի սերնդի զենքի տեր բանակի դեմ, հնարավոր չի, հենց դա եմ ասում,
որ ոգևորելուց լավա, մնացած բոլոր բաներից 0, եթե ոչ մինուս։ Եվ դա արդեն հենց պրոբլեմ է, պրոբլեմ է երկրի համար։ Եվ պրոբլեմ է լինելու իր այդտեղ լինելու այդ բանի երկրի ղեկին լինելու ամեն օրը։ Ամեն օրը պրոբլեմ է ստեղծելու։ Այսինքն 2008 թվականի մարտի իրադարձությունների ժամանակ, եթե դες այդ հանդերձ հաջողվեր ինչ-որ բանի հասնել, Նիկոլ Փաշինյանը որևէ պաշտոն չէր ստանալու, դուք իրեն պարզապես օգտագործել եք քաղաքացիներին ոգևորելու համար, այդպես է դառնում։ Գիտեք, ոչ ոք իրեն ոչ մի բանի համար չի օգտագործել, ինքը ինքնուրույն է եկել եւ միացել է շարժմանը եւ իրեն ոչ ինչ-որ խոստում է տրվել, ոչ ինչ-որ Եվ մենք միշտ էլ շատ նորմալ ենք ընդունել, որ մարդիկ անկեղծ ցանկանում են աջակցել որևէ շարժմանը։ Սա շատ նորմալ բան է եղել, բայց դա չի նշանակում, որ մենք փոխարենը պատրաստվում ենք պաշտոն տալ։ Մեր գլխավոր դևիզը, կարգախոսը ընդհանրապես պաշտոնների առումով դա եղել է շնորհապետությունը, այսինքն մերիտոկրատիա։ Եթե դուք տեսնեք, դա մեր ծրագրային դրույթներից է եղել։ Շնորհապետությունը, մարդիկ, պետությունը պետք է կառավարեն մարդիկ, որոնք ունակ են դառնելու։ Եվ մենք դրանից մի սանտիմետր չենք շեղվել։ Եթե շեղվել ենք, հետո փորձը ցույց է տվել, որ սխալ ենք արել, արագ այդ հարցը լուծվել է, բայց ես օրինակի համար կարող եմ ասել, որ 90-ական թվականի իշխանությունը եղել է հզորագույն իշխանություն, որովհետև այդ վիճակում, այդ կոլապսի, սովետական կոլապսի, այդ շրջափակման վիճակում, երբ որ արդեն փակ էին բոլոր ճանապարհները, Թուրքիան, Վրաստանն էր անգամ փակվել, գազամուղը եւ երկաթուղին ամիսը մեկ պայթեցվում էին, եւ մեր դեմ մի հակառակորդ էր կանգնած, որը բոլոր պարամետրներով 2-3 անգամ մեզանից ավելի հզոր էր, այդ վիճակում այդ իշխանությունը, դուք հասկանում եք, կարողացավ հաղթանակ տանել, աներևակայելի, հրաշալի հաղթանակ տանել։ Դուք կարծում եք դա գալիս է ինչից, դուխով կրվելուց, այդ բանն էլ, այդ ստերեոտիպները պետք է ջարդել, դուխով կրվելուց ենք հաղթել, ասում են ժողովուրդը գնաց հաղթեց կամ մեր տղեկը ջոկան, մեր տղեկը ստեցին հաղթել, երբ որ կանոնավոր բանակ ստեղծվեց, կանոնավոր բանակը ստեղծվեց, երբ որ Տեր-Պետրոսյանը 800 սպա բերեց Ելցինի հետ համագործակցելով, բերեց բանակում տեղավորեց եւ կազմակերպեց նրանց աշխատանքը։ Երբ որ ստեղծվեց, երբ որ ճիշտ դիվանագիտություն գնաց, երբ որ մենք այդ պատերազմում ունեինք ավելի շատ դաշնակից, քան Ադրբեջանը։ Հիմա լրիվ հակառակն է, մենք մնացել ենք առանց դաշնակից, իսկ Ադրբեջանը ուներ բոլոր անհրաժեշտ դաշնակիցներին։ Դուք կարծում եք պատերազմները դուխով են հաղթում։ Պատերազմները հաղթում են կազմակերպմամբ, ռազմական շինարարությամբ, դիվանագիտությամբ, շատ հմուտ դիվանագիտության, որը հավակնոտ չէ, որը խոսում է խաղաղասիրության մասին, բայց եւ ներկայանում է աշխարհին հասկանալի մոտեցումներով, իսկ ռազմիդաշտում անում է ինչ որ պետք է անել, ոչ թե հակառակը, գնալ ներկայանալ աշխարհին որպես, չգիտեմ, ամենաանզիջող, ամենահզոր, ամենակազմակերպված բանակը տարածաշրջանում, բռնել այնպիսի դիրքորոշումներ, որոնք աշխարհի կողմից անընդունելի են, իսկ ռազմիդաշտում ստանալ այս նվաստացումը։ Հասկանում եք, շատ հակառակ մոտեցումներ են, հակառակ կոնցեպցիաներ են երկրի կառավարման համար։